Գավառ քաղաքի 19-ից 20-րդ դարերի ճարտարապետությունն է ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ուսանողների հետաքրքրության կենտրոնում։ Erasmus+ ծրագրի շրջանակում համալսարանը Միլանի պոլիտեխնիկական ինստիտուտի հետ գործակցությամբ իրականացնում է պատմական միջավայրի պահպանությանն ուղղված միջազգային աշխատարան։ Այս թեմայով դասախոսություններին հաջորդում են Գավառ քաղաքի պատմաճարտարապետական ժառանգության արժևորման և պահպանության գործնական աշխատանքները։ Գավառն այս առումով ուսումնասիրությունների հարուստ նյութ է տալիս։ Բազմաթիվ հետաքրքիր կառույցներ են բացահայտվում իրենց ուրույն ճարտարապետությամբ, որոնք որ շատ հատուկ են կարող ենք հանդիպել այս տարածաշրջանից դուրս, դրանք շատ յուրահատուկ են Գավառին և Սևանի ավազանին։ Իմ գործն է օրինակ ճիշտ գրիտ համարակալել այս կադաստրային թղթի վրա, որպեսզի հետագայում տեղը իմանանք։ Լիքը առանձնահատկություններ կան, օրինակ ապակե պատած բալկոնները սիրուն նախշերով իրենց առանձնահատուկ խաչաձև sense նախշեր սիրուն շատ։ Համալսարանի 4-րդ կուրսի ուսանողուհի Մարթա Մկրտչյանը Գավառի ճարտարապետության պատմական շերտին ծանոթ է դեռևս նախորդ ուսումնական տարվանից։ Յուրաքանչյուր շինության մասնագիտական աչքով է նայում և նույնիսկ ժամանակի ընթացքում կատարված փոփոխությունների միջից դուրս բերում պատմականը, պահպանվող հուշարձանների ցանկում ընդգրկվելու արժանի հասարակական ու բնակելի շենքեր կան, ասում է ուսանողուհին։ Հենց հին շենքերի ճարտարապետությունը ինձ շատ դուր եկավ, երբ որ ես տեսա արխիվային նկարներ և ինչ-որ ինֆորմացիա իմացա քաղաքի մասին։ Հետո երբ որ ընտրեցի որպես նախագծի թեմա, ավելի մանրամասն ծանոթացա, եկա այստեղ մի քանի անգամ, հետազոտություններ արեցի, չափագրություններ արեցի և քիչ-քիչ ավելի շատ սկսեցի սիրել Գավառը։ Կատակում ենք, որ քիչ-քիչ գավառցի եմ դառնում։ Քաղաքի պատմական ճարտարապետական ժառանգությունը երիտասարդ ճարտարապետներին հետաքրքրում է շինարարական տեխնոլոգիաների, ճարտարապետական լուծումների և նաև օգտագործված շինանյութի առումներով։ Օգտագործված է տեղական տուֆ քարը կամ իրենց պատուհանների կողքերը սիրուն քարեր են շարված, շենքերի անկյուններում քարեր են շարված, պատշգամբները իրենց։ Օրինակ էս էլի հին շենքերի օրինակ է, ամենաերևի լավ օրինակներից մեկն է, ինքը շատ գեղեցիկ զարդարանք ունի, շքամուտքը շատ գեղեցիկ է։ Հետազոտության արդյունքներն ամփոփվելու են մեկ փաթեթում և հետագայում քննարկվելու է ուսումնասիրված պատմական շերտին հատուկ պահպանվող տարածքների կարգավիճակ տալու հարցը։ Նմանատիպ կարգավորվող տարածք մենք ունենք Գյումրիում, Կումայրի պատմական արգելոցը, որտեղ հստակ կարգավորված են պատմական քաղաքաշինական սահմանները, հստակ կարգավորումներ կան հուշարձանների պահպանության համար, դրանց օգտագործման և այլնին վերաբերվող փաստաթղթեր գոյություն ունեն։ Նպատակ ունենք նմանատիպ մի փաթեթ ձևավորել Գավառի համար, քանի որ շատ են կարևորում պատմական քաղաքների պահպանությունը և դրանց առանձնակի մոտեցումը։ Հետազոտությունների ընթացքում ուսանողական խումբը կիրառում է նաև պատմական ճարտարապետական միջավայրում աշխատելու Միլանի պոլիտեխնիկական ինստիտուտի առաջավոր փորձը որպես ոլորտի լավագույն ներկայացուցիչ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։